Մարտկոցի ավակ սպա լեյտենանտ Ալեքսան Սաղաթելյանը 120 մմ ականանետի կրակով ոչնչացրել է թշնամու 3 տանկ, այլ տեխնիկական միջոցներ, մարտկային ուժ։ Շարքային Արմեն Գալոյանը մարտական դիրքում կասեցրել է հակառակորդի գրոհը եւ չեզոք գոտուց դուրս բերել վիրավորներին։ Ավակ լեյտենանտ Միքայել Միքայելյանը ոչնչացրել է հակառակորդի 6 տանկ եւ 4 հրամանատարական դիտակետ։ Ստորաբաժանումները հարավային ուղղությամբ ընթացող մարտերում հմտորեն ղեկավարել եւ թշնամական կենթանի ուժեր են ոչնչացրել կապիտաններ Ներսես Ներսիսյանը եւ Ռաֆայել Ղազարյանը, լեյտենանտ Սերյոժ Աթադևոսյանը, սերժանտ Էդգար Հարությունյանը։ Բուժակ ենթասպա Գուրգեն Գրիգորյանը ցուցաբերել է արիություն հակառակորդի կրակի տակից տարհանել զոհերին եւ վիրավորներին։ Խիզախությամբ ու արդյունավետ գործողություններով աչքի են ընկել կապիտան Հարութ Դավթյանն ու կրտսեր սերժանտ Կարեն Բաբայանը։ Շեղերի մատույցներում անձնական արիությամբ աչքի է ընկել եւ թշնամուն կորուստներ պատճառել սերժանտ Խորեն Ասատրյանը։ Պահեստազորային սերժանտ Արամ Մարկարյանը 5 անգամ հետ է մղել թշնամու գերազանցող ուժերի գրոհները։ Հակառակորդի հրետակոծության տակ բազմաթիվ վիրավորների առաջին բուժօգնություն է ցուցաբերել եւ տարհանել բուժծառայության կապիտան Անուշ Միքայելյանը։